Բարի լույս էլի հեռուստադիտողներ, բարի լույս էլի հայրենակիցներ, Կենտրոն հեռուստաընկերության ուղիղ եթերում մենք մեր աշխատանքը սկսեցինք, մնացեք մեզ հետ, հուսով ենք այն ինչի մասին, որ խոսվում է այս տաղավարից, այն ինչի մասին, որ մենք խոսում ենք, մի քիչ էլ քննադատում ենք, մի քիչ էլ բողոքում ենք, բայց գոնե իր դրական արդյունքը տալիս է։ Ամեն դեպքում ես ու Անուշիկը այդպես ենք մտածում եւ բացի մեր մտածելը նաեւ մենք ունենք փաստորեն ունկնդիրներ, ովքեր որ մեզ զանգում են, գրում են, փողոցում տեսնում են եւ բավականին լավ դրական խոսքեր ենք լսում, ասում են, որ դուք միակ առավոտյան ծրագիրն եք, ովքեր որ խոսում են խնդիրներից, խնդիրներից ու նաեւ ասում են, որ կան խնդիրներ, որ իրենց լուծումները ստանում են, ես միայն ուրախ եմ։ Ողջույն։ Ողջույն։ Ես աշխատում եմ քիչ խոսել, որովհետև փաստորեն, ինչպես ասում են, հիվանդությունները իմ կողքով չանցան։ Ողջույն սիրելի հեռուստադիտողներ, այո, մենք անդրադառնում ենք քաղաքում տեղի ունեցող խնդիրներին, որովհետև մենք համարում ենք, որ այս քաղաքի մի մասն ենք։ Եվ իդեպ հիշում եմ ինձ, երբ ես որպես հեռուստադիտող երբեմն երբ լսում էի այտենց անհոգ, շատ թեթև ու ուրախ վարող հաղորդավարների միշտ ասում էի, ոնց են կարողանում այսքան անմասն մնալ, չեն անդրադառնում ոչ մի բանի։ Ես հիշում եմ ժամանակ ասում էի այդպիսի բաներ։ Դե հետո հասկանում ես, որ ուղղակի մարդիկ իրենց գործն են անում եւ որպես կանոն առանձնապես իրենց թույլ չեն տալիս։ Բայց մենք ոչ, ճիշտ հակառակը, մենք փորձում ենք բարձրաձայնել, որովհետեւ ընկերների հետ խոսելիս առհասարակ ես կարծում եմ շփման մեջ էլ մենք հասկանում ենք, որ դա բոլորի ամենօրյա քննարկման թեման է։ Իդեպ տարօրինակ էր, երեք ես կարողացա ժամը ներողություն 5:30 աշխատանքից դուրս գալ եւ նորմալ գնալ տուն։ Ոչ, ես տուն հասա 8:10։ Լսիչ, երբ ինձ ասում էին ենթադրենք Մոսկվայի ապրող ընկերները, չնայած ես որ այնտեղ սովորում էի, ինքս էլ էի տեսնում ինչ է կատարվում մեքենայով երթևեկողների համար, որովհետև դե մետրոյով գոնե թե այլ տարբերակ է։ Բայց երբ օրինակ Միացյալ Նահանգների ընկերներն ասում են, դե մենք 2 ժամ նորմալ է, հա, տուն ենք գնում աշխատանքից, ասում են, ինչ եք խոսում 15 րոպեում մենք աշխատանքից տուն ենք վերադառնում եւ հակառակը։ Ես երեք ուզում էի զանգել իրենց ասել մենք ձեզ հաղթել ենք այդ առումով, մենք ավելի երկար ենք գնում։ Այո։ Իրականում, այո, դե ինչ կարգի խցանում էր երեկոյան, չեմ էլ ուզում ասել, բայց երևի թե քանի որ ես շատ հաճախ դուրս եմ գալիս 7-ին, 7:30, երևի արդեն սկսում է կամաց թեթևանալ, էլի խցանումներով է, բայց 5:30 գոնե մի ժամում եմ հասնում ու մտածում եմ, որ ես շուտ հասա, բայց երեք ես չէի հավատում, որ 5:30-ից մինչև 8:30 ես կարող եմ տուն գնալ։ Ես քեզ ճանապարհ խորհուրդ կտամ, որ դու շատ արագ տուն հասնես, դու Եղվարդի խճուղով գնաս վերևով դուրս գաս Ավան։ Այո։ Ինձ պետք է գտնել այդ ճանապարհը երևի թե։ Ես քեզ ցույց կտամ այդ ճանապարհը, որովհետև չէ, դա սարսափելի բան էր։ Ինչ որ մի պահի, դու 20 րոպեում կարող ես տուն հասնել առանց խցանումների, ինչ որ մի պահից դու պետք է այդ ճանապարհից օգտվես, որովհետև ասենք, չգիտեմ, 3-4-5 ամիս հետո դու կարող ես արդեն էլ չուզենաս տուն գնաս, միանգամից մնաս այստեղ, որովհետև ավելի շուտ։ Ես գիտես, երբ դա շատ ավելի վաղուց էր, հիմա պիտի ասեմ 2000-ականներին, հա, էլի երբ առիթ ունեցա Մոսկվայում լինելու, 2001-ին այսպես, ուրեմն երբ ես առաջին անգամ տեսա, որ իմացա, որ մարդիկ մնում են աշխատանքի վայրում, դե դու պատկերացրու, այդ որ թվականն եմ ասում, 23 տարի առաջ մոտավորապես, սա ինձ համար իհարկե ֆանտաստիկայի ժանրից էր, ես համարում եմ, որ այս մարդիկ ուղղակի ունեն հոգեկան խնդիրներ։ Ինչպես կարելի է մնալ աշխատավայրում, ու դե այն ժամանակ այդքան շատ խթանումներ չկային իրականում Մոսկվայում։ Դե համեմատացի Միկվա իհարկե։ Այո, բայց կար այդ նույն մետրոն եւ այլն։ Բայց պարզվում էր, որ այնքան երկար է իրենց ճանապարհը տուն դեպի եւ իրենք առավոտյան արդեն ժամը 8-ին պիտի լինեն, որ մինչեւ ուրբաթ օրը իրենք կարող էին մնալ աշխատավայրում, այնտեղ լողանալ եւ այլն, առավոտյան անցնել աշխատանքի։ Ես իհարկե մտածում էի, որ այս ժողովուրդը ճիշտ է, ոնց է մտածում։ Հիմա, եթե այս ամեն ինչը սենց շարունակվի, եւ եթե ինչ-որ մեկը մի քիչ ավելի հեռու է ապրում, այ ինքը արդեն կարող է այդ խնդիրը ունենալ։ Գնալ տուն թե ոչ, մենք գալիս ենք դրան։ Իհարկե, որովհետև այստեղ միայն ժամանակի հարցը չի, նաև այստեղ շատ կարևոր է նաև ուշադրություն դարձնել, թե դու խցանման մեջ ինչքան վառելիք ես ծախսում, նաև, այսինքն, եթե դու մայրին վերածում ես, այո, իհարկե, ամեն դեպքում խնդրի լուծում տալ է պետք, խնդրի լուծում տալու միակ տարբերակը ըստ իս, խնդրին լուծում տալու միակ տարբերակը դա մետրոների կայարաններ կառուցելն է, որովհետև մենք պարբերաբար լսում ենք, որ այս կայարանը պետք է կառուցվի, այն կայարանը պետք է կառուցվի, բայց այդպես էլ ստարտը չի տրվում, մեկնարկը չի տրվում այդ աշխատանքների առանց մետրոյի
անհնար է այս քաղաքը բեռնաթափել, որովհետև երկու տարբերակ կար, մեկը մետրոն էր, մեկը տրամվան։ Բայց գիտես, այնուամենայնիվ հանեցին հայությունը փոխարենը ավելի վատ բան, անպիտան բան պահեցին, էլի իրականում ավելի լավ էր լիներ տրամվայը, քան այն ինչ որ մենք հիմա ունենք։ Որովհետև մեծ հաշվով տրամվայը ինքը պրոբկեքի խնդիր չէր առաջացնելու, որովհետև ամեն դեպքում ինքը ունենալու էր իր ճանապարհը, որտեղ որ երթևեկելի հատված չի, իր համար է երթևեկելի հատված, ոնց որ Հին Երևանում եղել է։ Եվ հետո գումարած դրան, տես, այնուամենայնիվ այդ մենք այդ վերևի այդ լարերից կազատվեինք, եւ ավելի էսթետ կլիներ քաղաքը։ Գումարած դրան իրենք այն վիճակում են, որ շատ հաճախ նայում ես ու լրիվ անմխիթար վիճակ է։ Եվ ինքը շատ ավելի դանդաղ է գնում, մի երկուսն է փոխվել, բայց շատ հների էլ կան շարունակվում են, հետևից գնալիս ես միշտ մտավախություն ունեմ, այստեղ ես չեմ մեղադրում, որովհետև Անուշիկ իրականում այդ ծրագրերը բավականին բարդ են, դու չես կարողանում գնաս տվյալ ավտոբուսը կամ տրոլեյբուսը մի անգամ գումարը տաս գնես, այսինքն դու պատվիրում ես եւ դա տարիների ընթացքում արտադրում են, այսինքն խնդիրը սրա մեջ է, հիմա պատվիրված է, ես գիտեմ, որ բավականին քանակություն եկել է տրոլեյբուսներ։ Այո, եկել է, որովհետև նաև ասեմ, որ երբ որ ես Էլբրուսից գալիս էի, տրոլեյբուսների իմ առաջով էին գնում, դա էլ ասեմ։ Այսինքն ես այդտեղից եմ տեսել։ Բավականին որակով լավ տրոլեյբուսներ են եկել եւ պատվիրված է մնացած քանակով, այսինքն ամբողջությամբ ինքը պետք է փոխվի։ Բայց գիտես, խնդիրը նրանում է, որ հայությունը առհասարակ սովոր է մեքենայով երթևեկելուն, որովհետև դա մի քիչ մեր կուլտուրայի մեջ կա, ու ես չգիտեմ, անգամ մետրոյի կայարաններ բացվելու դեպքում կլինի այդ բեռնաթափումը, որովհետև միևնույն նրանք ովքեր տրանսպորտով են գնում, իրենք միևնույն շարունակելու են տրանսպորտով գնալ։ Միանշանակ կլինի։ Դե հուսանք, որովհետև իդեպ ասեմ, որ երեք էլի, ես չգիտեմ, դա իրականում ես եմ տենց կարծում, թե դա փաստ է։ Ուրեմն տես, բոլոր այն խաչմերուկներում, որտեղ դե ամբողջ քաղաքում մեկ ամեն խաչմերուկում չէր, որ բարեկային ծառայությունները կային, բայց բոլոր այն խաչմերուկներում, որտեղ բարեկային ծառայությունը կանգնած է, այնտեղ խցանում է սարսափելի եւ մեքենաները չեն գնում։ Հետո ես ուզում եմ հասկանալ, խնդիրը այն չէր, որ ենթադրենք իրենք կանոնակարգում էին անկախ լուծացույցից, փորձում էին, ասենք, ուղղորդել, հա, այս մեկը գնա, թե այն մեկը։ Միևնույնն է, գնում էին կանաչի դեպքում կանաչ վարորդները, հա, կարմիրի դեպքում կանգնում էին։ Իրենց արկայությունը ինչին էր պետք։ Այսինքն, երբ իրենք կանգնած են, ես ենթադրում եմ, որ ենթադրենք կարմիրի տակ իրենք միևնույնն է ինձ թույլ են տալու, որ ես գնամ, որովհետև բացում են ինչ որ խցանված հատված, հետո հաջորդիվ նույնը։ Չէ, լուսացույցով խելոք բոլոր վարորդները այնինչ անում են միշտ, անում էին հենց երեկել, բայց որտեղ իրենք կանգնած էին, ես ուզում եմ հասկանալ խնդիրը որն է։ Ես ինքս կանգնած եմ եղել մոտավորապես 1 ժամ անընդմեջ կանգնած եմ եղել, կարող եմ մի քիչ շատ եմ ասում, լավ, թող լինի 50 րոպե։ Այդ ընթացքում ես հետևել եմ ինչ է կատարվում, ինչ գործունեություն են ծավալում, ոչ մի բան։ Եվ խցանումը ստատիկ մնացել էր։ Այն խաչմերուկներում, որտեղ իրենք չկային, այսինքն լուսացույցով նորմալ վարորդները գնում էին, այնտեղ այդպիսի լճացած խցանում չէր լինում։ Դե հիմա նաև այստեղ խցանումների հետ կապված նաև մեծ շատ կարևոր խնդիր էլ կա, որը որ ժամանակին որոշվել էր, որ պետության կողմից որ խնդիրը պետք է լուծվի եւ չլուծվեց, օրինակ Ցիրկի խաչմերուկում, Հայրենիքի խաչմերուկում, 15 կվարտալի մեծ խաչմերուկը, որ կա հիմա, որ շրջանաձև անցում է կառուցած։ Այստեղ պետք է լիներ էստակադաներ, այսինքն մի կողմը պետք է ներքևով գնար, թունել պետքա լիներ մի կողմը ներքևով, մյուս կողմը արդեն վերևով պետքա շրջանցել ու չպետքա լիներ սվետաֆոր, լուսացույց։ Հա, դա չեղավ։ Թե հիմա ինչի չեղավ, հիմա մենք խոսում ենք ամենամեծ խաչմերուկների մասին, մանավանդ Ցիրկի խաչմերուկը դա կատաստրոֆա է։ Թե դա ինչի չեղավ, մենք այդպես էլ չհասկացանք, որովհետև ծրագիրը ի վերջո կառավարություն դրված էր, ծրագրի մասին բոլորն էին խոսում, քաղաքապետարաններ խոսում, քաղաքապետներ խոսում, որ առանց այդ ծրագրի իրականում Երևանը չի բեռնաթափվելու։ Հիմա թե ինչի չեղավ, անկեղծ ասած, ժամանակին այնքան թույլտվություններ տվեցին, որ փողոցները նեղացվեցին, այսինքն բոլորը մայթերը գնեցին, փոքրացավ։ Իրականում իմիջիայլոց դրա պատճառով էլ է, էլի լուրջ։ Միշտ ինչ ենք մենք բանանում, մենք ուշադրություն չենք դարձնում ինչա կատարվում։ Օրինակ օդանավակայանից Երևան մտնող ճանապարհը։ Ես ամաչում եմ, որ Հայաստանի մայրաքաղաքը օդանավակայանից այդ ճանապարհով է մտնում Երևան, որովհետև դա աշխարհի ամենախայտառակ վատ ճանապարհն է, բացի փոքրություն է, այսինքն ամբողջը վաճառեցին եւ մնաց մի հատ այսքան ճանապարհ։ Հիմա կամ պետք է նոր ճանապարհ կառուցեն,
կամ այդ խայտարակությունը երբեք չի վերանալու, որովհետև դու օդանավակայան ուղղակի կարող ես չհասցնես։ Դու դուրս ես գալի 3 ժամ շուտ ու կարող ես դու օդանավակայան չհասնես, որովհետև այդ խաչմերուկն էլ է շատ մեծ, Արգավանդի խաչմերուկն էլ է շատ մեծ եւ այդտեղ մեքենաների գիշերը չես գնում, այդ դեպքում այո։ Մոտավորապես այնտեղ 3-4 ժամ ահավոր վիճակ է լինում, այսինքն ժամը տենց 4:30-ից մինչև ժամը երեկոյան 8-9, այնտեղ ուղղակի անտանելի վիճակ է։ Եթե մենք մի ժամանակ սովորենք գոնե առավոտյան ու երեկոյան տեսնել այդ խցանումները, մենք իհարկե տեն մենք դա ընդմիջման ժամին եւ ժամը 4-ից հետո բոլորն ասում են, որ դա սկսվում է։ Ես 3-5 անցքից երբ դուրս եկա ու տեսա արդեն լուրջ խցանում, հասկացա, որ իսկապես դա արդեն վաղուց սկսված ծանրաբեռնվածություն։ Իդեպ նոր ճանապարհի պրոյեկտ կա, արդեն ես 5-6-7 տարի լսում եմ, որ նոր ճանապարհի պրոյեկտ կա դեպի օդանավակայան, բայց մինչև հիմա ոչ մեկ տեղից չի շարժվում։ Խնդիրներն մնացած բոլոր խնդիրների դեպքում շատ են, որ բարբերաբար մենք խոսում ենք նրա մասին, որ ճիշտ հակառակը քաղաքի հետ կապված յուրաքանչյուր չուր ծրագիր պիտի շատ արագ կյանքի կոչվի, որովհետև դրանք իրենց հետ բերում են իրենց շղթայական լուրջ խնդիրները, բայց դե բարի ուտես, որ հիմա այնուամենայնիվ ունենք այն ինչ ունենք։ Սիրելի հեռուստադիտողներ, փորձեցինք էլի անդրադառնալ, ես կարծում եմ բոլորի համար ցավոտ թեմաների, բայց հուսանք, որ իսկապես հույսներս չկորցնենք, որովհետև ասում են, վերջում է մեռնում, հավատանք, որ մի օր, չգիտեմ, կլինեն մարդիկ, կլինեն սիրող Հայաստանը մարդիկ, պատասխանատու մարդիկ, ովքեր սկսեն զբաղվել կարևորագույն գործառույթներով։ Տա Աստված։ Շարունակում ենք, այո, հաղորդավարներ էլ կա։ Իմիջիալս Դավիթը զարմացել է այն փաստից, որ ես նրան ասացի, որ կա այնպիսի ծառայություն։ Ծիծաղում ես։ Լավ, ուրիշ տեղ չգնանք այդ ծառայությունը վճարով ընտանիքի մասին է, այո։ Հա, վճարով ընտանիք է, այսինքն մարդիկ այնքան չեն կարողանում աշխատանքի պատճառով իրենց կյանքը դասավորել եւ չունեն անձնական կյանք դասավորելու ժամանակ եւ այնքան մենակ են եւ այնքան ինքնասպանություններ կան եւ այլն։ Հիմա կա վճարովի ընտանիքի ծառայություն, բայց դա վաղուց է։ Ուղղակի Դավիթը չգիտեր, հիմա ովքեր չգիտեն իրենց էլ եմ ասում։ Դու ենթադրենք ամանորին, քո ծննդյան հետ կապված երբ ուզում ես կանչում ես վճարովի ընտանիքի ծառայություն, դու ես որոշում քանի երեխա ես ուզում, 1, 3։ Իրենք գալիս են, քեզ հետ օր են անցկացնում։ Այո։ Դու որոշում ես անգամ երեխաները ինչ լինեն, տղա, աղջիկ եւ այլն։ Քեզ հետ օր են անցկացնում, քանի օր դու ուզում ես, եւ գնում են իրենց գործը։ Իսկ կանոնները այդ օրվա համար դու ես որոշում։ Այո, ամեն ինչ դու կարող ես որոշել, որ դու ուզում ես լինի այսպեսին։ Իսկ երեխաների խաղն է ինձ հետաքրքիր, լավ, ասենք կինը, չգիտեմ, պրոֆեսիոնալ է գործում։ Դե կա երևի ինչ որ կազմակերպություն, տես, որտեղ հիմա գնում են գրանցվում են, դա էլ իրենց աշխատանքն է։ Երբ իրենք ստանում են այդ պատվերը, ասում են դու պիտի լինես, օրինակ, չգիտեմ, Մատիլդան, կունենաս 2, ասենք թե տղա երեխա, այս տարիքի ու շեշտվում է նաև ինչ տարիքի ես ուզում։ Դու կարող ես ընտրել, չգիտեմ, նորածին եւ այլն։ Երբ քեզ շատ մենակ զգաս։ Այո, ես իրականում դրա խնդիրը չունեմ, բայց որ շատ մենակ ինձ զգամ, ուզենամ հասկանամ թե ինչ է նշանակում մի քանի կինը եւ շատ երեխաները։ Դե տես, հիմա այն որ մենք ասում ենք երկիրը մի օր կկործանվի, այդ ինչի ենք անպայման մենք պատկերացնում երկրի կործանումը, որտեղ սա փլուզվել է, ոչինչ չկա։ Որովհետեւ պատկերացումները շատ երկիրը կործանվում է այսպես, օրինակ երկիրը կործանվում է, երբ այնուման ծառայություններ են ի հայտ գալիս, երկիրը կործանվում է, երբ մարդը ժամանակ չունի, ինքը ոչ թե չի ուզում, ժամանակ չունի ընտանիք ձևավորելու։ Երբ օրինակ իրավունք չունի ենթադրենք իր ուզած քանակությամբ երեխա ունենալու, որովհետև դե տենց մարդկության քանակը շատացել է եւ այսպես շատ ու շատ խնդիրներ, օրինակ երբ չգիտեմ Տիգրանը վերածվում է դլդոյի։ Ես քանի որ հիմա շատ սուր խոսակցություն ա գնալու եւ վերջում վատավարտ ա լինելու մեր եւ տենց հատկապես որ մենք արդեն շատ ենք խոսել ու ինձ թվում է հասկացողացում է հասկացողեն մեկ չհասկացողեն 1001 ով հասկանում է դրա լրջությունը ով էլ չի հասկանում ինքը էլի հասկանում է մի օր պարզապես ուշացած է հասկանում երբ պարզվում է որ այդ անտարբերությունը բերեց կատաստրոֆիկ կործանումների Արի պայմանավորվենք այսպես մեզ համար տարբերություն չկա մարդը անտարբեր է թե չի հասկանում եթե ինքը որոշում է որ դրա հետ պետք է համակերպվի արդեն մեզ համար մեծ հաշվով մեկ է որովհետեւ այն ինչը որ հիմա կատարվում է դպրոցներում եւ այն ինչը որ կատարվում է 7-րդ դասարանի դասագրքում ես օրինակ իմ ընկերների հետ միասին որոշել ենք որ մենք
Բազում բացատրություններ ակցիաներ ենք անելու եւ դպրոցներում եւ դասատուների հետ կապված քարտեզի հետ նկատի ունեմ։ Այո, իհարկե։ Հիմա նայիր, քարտեզի հետ կապված ես վերջերս լսեցի, որ բացատրություն է տրվել, իբր հաջորդ էջերում դուք կարող եք գտնել ամբողջական քարտեզը, որը չի խեղաթյուրվել իբր թե, որը ըստ դասի վերաբերյալ ինչ որ ունեցել է հստակ այսպես ասած զատված այն տարածքներով, որը մերն է եղել, բայց հաջորդիվ, ես իդեպ այդ գիրքը ուզում եմ գտնել, որպեսզի նայեմ, հաջորդ էջերում ասում է դուք կարող եք գտնել իրական քարտեզները։ Այսինքն ինչ է նշանակում հաջորդ էջերում։ Ես իմ տղան դաս է անցնում, իրան հանձնարարված է, որ այս էջի, օրինակ չգիտեմ, 17 էջի դասը սովորել։ Իմ տղան Չէ, բայց դասի վերնագիրը ինչ է։ Արդեն ինչ չի հետաքրքրում, որովհետև իր ենթագիտակցության մեջ ինքը կարդում է այնտեղ ինչա գրած։ Արդեն այստեղ հարցը ինչ ինքը դասը կսովորի եւ հաջորդ էջում կտեսնի թե նրա այն էջի բացատրությունը ինչ է, արդեն դա չի հետաքրքրում, որովհետև ենթագիտակցության մեջ ինքը արդեն երբ որ քարտեզը նայում է, ինքը հասկանում է, որ այս տարածքի անունը էս է, արդեն էլ այստեղ կարևոր չի դու ինչ ես կարդում, արդեն կարևոր է թե քո ենթագիտակցության մեջ ինքը ոնց գնաց այդ քարտեզը, ինչպես ինքը տպվեց քո ենթագիտակցության մեջ, քո ուղեղում ոնց ես դու հիշելու այդ քարտեզը։ Օրինակ ես այդ տեսել եմ իմ ուղեղում անընդհատ, այսինքն երբ որ գալիս է Ուրարտու կամ Տիգրան Մեծի ժամանակահատված, անընդհատ այդ թշնամի երկրի անունը անընդհատ իմ աչքերի դեմ, այսինքն ինչի պետք է դա լինի։ Բայց ես զարմացա ինչի վրա, որովհետև որպես կանոն երբ ինչ որ այսպիսի բոյկոտային թեմաներ են լինում, ինչ որ ասուլիս է լինում, երկար բարակ խոսում են այդ մասին, ես ինչքան որ հասցրել եմ հետևել, այնուամենայնիվ չեմ տեսել հենց հեղինակներին կամ դպրոցի ուսուցիչներին կամ որպես չգիտեմ ընդդիմախոս ծնողներ կամ չգիտեմ ովքեր կարող են ասուլիսի ժամանակ գրքերը դնել, քննարկել, հիմա ես օրինակ անդրադառնում եմ հայերեն մաթեմատիկայի գրքում տեղ գտած հերոսների մեր անունները, որոնք Ադիբուդին է, Դլդոբլդոն է, հիմա դրա արձագանքը չեղավ, ինչ որ ծնող եւ ինչ որ մանկաբարձ այդ դասարանի ներկայացուցիչ եւ հեղինակ չնստեցին, չքննարկեցին, հանրությանը չասեցին, այսպես է որովհետեւ պատասխանեմ հարցին։ Իրադարձությունները իրադարձությունները այնքան արագ են զարգանում, այնքան բոլոր կողմերից ինֆորմացիաներ կան ու բոլոր ինֆորմացիաները նեգատիվ են, պոզիտիվ ինֆորմացիա չկա։ Ու այնքան խնդիրներ կա այս պահին, որ անկախ ամեն ինչից դու սկսում ես թմրած վիճակում ես լինում ամբողջ օրը։ Այսինքն որ խնդրից խոսում ես։ Եթե հարցը վերաբերում է պատերազմին, բնականաբար դու հաջորդ վարքյանին այնց մի մեծ խնդիր է առաջանում, որ այդ խնդիրը ոչ թե փոքր է թվում, այլ ուղղակի դու չես հասցնում ես մի խնդիրը մարսես, հաջորդ խնդիրն է, հաջորդ խնդիրն է, հաջորդ խնդիրն է, այսինքն ինֆորմացիոն, նեգատիվ ինֆորմացիոն պատոկ է գալիս, որը որ դու չհասցրած մարսես, չհասցրած ինչ-որ մի խնդրին լուծում տալու, արդեն մնացած բոլոր խնդիրները թափվում է գլխիդ, դու անկախ ամեն ինչից արդեն չես հասկանում որն է առաջնային, որն է երկրորդական։ Իրականում այնքան արագ է ամեն ինչ փոխվում ու այնքան արագ է ամեն ինչ զարգանում, որ ուղղակի մենք չենք հասցնում այս արագության հետևից։ Ու իհարկե դեպի Հիմա մենք ասում ենք դեպի վատը, Հյուսիսային Կորեայում, եթե չեմ սխալվում, որտեղ չկա որևէ Facebook առհասարակ որևէ սոցիալական հարթակ, կոմունիզմ է այնտեղ միայն հեռուստատեսությամբ հնչում է իրենց նախագահի, չգիտեմ, կոչերը, ասուլիսները, ու հələ ու չծափահարես կամ չլացես։ Այո, բայց դա այսինքն իմիջիայլոց նրանք ովքեր գնում են այնտեղ շրջագայելու որպես տուրիստ, իրենց որևէ մեկը չի թույլ տալիս իրենք մենակ կարողանան շրջել։ Իրենց այդ անպայման օդանավակայանից սկսած կա ուղղորդող մարդ, որը չի թույլ տալիս որևէ գնաց իմիջիայլոց մի տղայի ես տեսա, որը պատմում էր, ինքն ասում է ես լաց լինելով հետ եմ վերադառնում եւ ամբողջ ճանապարհին լացել եմ, որովհետեւ մարդիկ բացարձակապես անտեղյակ են աշխարհից, իրենք երբևէ երկրից դուրս չեն եկել, չեն էլ կարող դուրս գալ, չէ, դե լավ, դա ուղղակի ես իմիջիայլոց մենակ մի քանի րոպեանոց կադրեր տեսա ինչ է կատարվում, այդ շքերթով քայլելը, այնտեղ ինչ որ դրոշներ, այդ կոմունիզմը, ինչ ուզում անում են, ոնց ուզում անում են, որևէ մեկը գաղափար չունի աշխարհում ինչ է կատարվում, իմիջիայլոց սոցիալական հարթակների մասին առհասարակ ինֆորմացիա չունեն։ Այսինքն դու որպես տուրիստ, որ կարող ես գնաս, ինչ-որ բան ցույց տաս, հեռախոսով զրուցես, դու դրա իրավունքը չունես, որովհետև քեզ տանում է այդ ուղղորդողը, ինչ-որ բաներ դու քեզ այո։
միլիտարիզացված փակ երկիր Ու է։ հետաքրքիր է, որ դա այսօր կա փաստորեն եւ Բայց մարդիկ կարող հիմա են նայ, դա պահել։ այստեղ կոմունիզմը այդքան էլ կապ չունի, ասեմ ինչի համար, որովհետև Չինաստանն էլ նույն զարգացումն է ապրել, այսինքն ռուսական այդ սովետական հասարակարգը, կոմունիզմը, կոմունիստական հասարակարգը ինքը իրանք վերցրեցին, տարան այդ մոդելը օգտագործեցին, այսօր հասել են ֆանտաստիկ հաջողությունների, բայց այնտեղ համացանցը բաց է, օրինակ։ Այնտեղ Դե էլ որ իրենք դու ուրիշ բան է, ինչքան գիտեմ, այնտեղ չկա Facebook, չէ, կա, ոչ չկա։ Ինչքան գիտեմ, իրենց մոտ Facebook Չէ, չի, ինչ որ մի պահի բան է։ փակված էր, չէ, Facebook կա, TikTok էլ կա, ասեմ ավելին TikTok-ը իրանցից Ասացին, է որ դուրս եկել։ չեն թույլ տալիս, որ իրանք են բացել TikTok։ Հա? Այո, չինացիք Դա են բացել։ թուրքական չէր։ Ոչ։ Չինական չինական TikTok-ը TikTok, ուրիշ է, որտեղից բայց ես գիտեմ, գիտեմ, որ որ իրանցից է, իրանք են բացել։ Դե Ասեմ ավելի հիմա տես, բացվել է որ այն քաղաքում, որտեղից որ կորոնավիրուսն էր դուրս եկել։ Դա էլ էլի Իսկապես? վիրուսի, այո, Հա, դա դե, ոնց որ ավելի որովհետև վտանգավոր ես ընկերներ ունեմ, ովքեր եւ այնտեղ սովորել են եւ հաճախ են նաեւ լինում, իրենց հետ խոսելիս ես իմացա, որ սովորելու տարիներին էլ իրենք չեն ունեցել Facebook, Instagram, այսինքն չի եղել է ուրիշ սոցիալական ինչ որ հարթակ հենց այնտեղ շփվող բնակվող մարդկանց հետ, այսինքն այլ Դա սակայն ինչ սոցիալական տարբերություն կա, որը մարդիկ կարող են շփվել։ Այո։ Ցել հերոստադիտողներ, չգիտեմ, առավոտյան այս կես ժամվա ընթացքում մենք միշտ լավ է որ երևի շատերը քնած են լինում, բայց չեն հետևում, որովհետև գուցե դեպրեսիայի մեջ կընկնեն հասկանալով թե ինչ է կատարվում։ Շարունակվում է կենտրոնի առավոտը սիրելի հեռուստադիտողներ, սույն թվականի հոկտեմբերի 13-ից 20-ը Փարիզի Չոպանյան ինստիտուտը Երևանյան ֆրանկոֆոն հանդիպումների շրջանակներում հրավիրել է 2003-ից 2006 թվականներին Հայաստանում Ֆրանսիայի նախկին դեսպան դիվանագետ գրող Անրի Կյունին ներկայացնելու եւ նվիրելու իր մահ գոյություն չունի գիրքը ֆրանսերեն եւ հայերեն լեզուներով։ Գրքի շնորհանդեսը տեղի է ունեցել 3 հոկտեմբերի 16-ին Կոմիտաս թանգարան ինստիտուտում։ Մեր հյուրերն են Հայաստանում Ֆրանսիայի նախկին դեսպան դիվանագետ գրող Անրի Կյունին եւ Փարիզի Չոպանյան ինստիտուտի հիմնադիր նախագահ Սիջս հրատարակությունների տնօրեն Ժան Վարուժան Սիրափյանը։ Բարի լույս։ Բարև ձեզ։ Բարի լույս։ Լավ եք։ Լավ եմ։ Շնորհակալ ենք, որ մեր հյուրն եք եւ թույլ տվեք միանգամից շնորհավորել ձեզ գրքի շնորհանդեսի կապակցությամբ։ Իմ սեղանին դրված է հայերեն եւ ֆրանսերեն տարբերակները, ինչպես հասկանում եմ, հա։ Այո։ Նույն բովանդակությամբ։ Սիրելի հեռուստադիտողներ, չնայած որ դուք արդեն պաստառը տեսաք, ես ուզում եմ իմանալ գիրք, որ մահ գոյություն չունի, մի տեսակ շատ տպավորիչ է հնչում։ Ինչ է բովանդակությունը այս գրքի։ Alors donc elle félicite l'apparition de le livre et elle demande à quoi correspond le titre La mort n'existe pas. Alors, j'ai choisi ce titre parce que c'est une phrase qui a été rapportée par les visiteurs de Comitas. C'est une phrase prononcée par Comitas. Ինքը ընդրեց այս տայտլը, որովհետև ինքը հնչված էր կոմիտասի կողմից, եկած իր խոսած մարդոց հետ, ինքը ասաց որ մահ գոյություն չունի, կոմիտասի խոսքն է։ Et j'ai pensé que c'était un titre qui rendait compte à la fois de la personne de Comitas, de sa vie, parce que, en quelque sorte, son œuvre est immortelle. Մեկ կողմեն ադիգա համապատասխանել կոմիտասի գործերում, որովհետև միշտ մնացած իր մահվեն վերջ անգամ մնացած երկերը ունի, չէ՞, ինչով այսօր կհնչեն։ Et aussi, c'est un titre qui convient bien pour l'Arménie. L'Arménie qui, pendant 1000 ans, a été complètement engluée dans des empires, avait disparu en tant qu'État. Եվ նույնպես այս սպասիկ համապատասխան է Հայաստանի անգամ, որովհետև հազարներով շաբաթված էր թշնամիներով եւ գրծավ մինչև այսօր ապրիլ։ Mais qui a toujours survécu en tant que nation. Այո, եւ մինչև այսօր կա։ Հետաքրքիր է, քանի որ հիմա մենք խոսում ենք, ես կուզեմ իմանալ առասարակով է Կոմիտասը մեր հյուրի համար։ Pour vous, c'est qui Comitas? Alors Comitas, pour moi, c'est le chantre de la culture arménienne et c'est lui qui a préservé tout l'héritage musical des siècles passés. Ինքը կարծում եմ որ Կոմիտասը Հայաստանի շունչն է, Հայաստանի
ներկայացումն է մշակութային տեսակետով եւ նույնպես Հայաստանի ամբողջ ունեցած ժառանգությունները մշակութային կամ պատմության։ Alors, lorsque on parle de Komitas, on pense bien sûr au compositeur, à ce génie musical, chanteur aussi, mais il ne faut pas oublier que c'était également un prêtre. Եվ պետք չէ մոռանանք, որ ինքը միշտ գնանք տեսել, որ ինքը շատ լավ երաժիշտ էր, երգիչ էր եւ այլն, բայց նույնադենալ ինքը վարդապետ մներ, այսինքն գյուրոնական համեմատ։ C'était un homme de foi et je pense que jusqu'à la fin, il a attaché beaucoup d'importance à cette foi qui l'habitait. Ինքը իրապես հավատացյալ մներ եւ մինչեւ կյանքին վերջի հավատք բահած է։ Այս գրքերը վաճառվելու են թե, չգիտեմ, այստեղ Փարիզում, չգիտեմ, որտեղ է վաճառվելու։ Ֆրանսերենը Ֆրանսիայի մեջ եւ ֆրանկոֆոն երկրներում մեջ Եվրոպայի հայերենը հոսված եւ երկուքն ֆրանսերեն եւ հայերենը հոսվածալու է Երևանի մեջ Աբովյան 20 Art Bridge-ի մոտ։ Ահա, հետաքրքիր է, քանի որ նաև վաճառք է լինելու Ֆրանսիայում, չգիտեմ, մեջ յուրը ինֆորմացված է թե ոչ, առհասարակ հանրության մոտ կամ չգիտեմ կա ինչ որ մասա, որը ճանաչում է, բացի մասնագետ երաժիշտների իհարկե, որ գիտեն ով է Կոմիտասը եւ կարող են ընկալել այս գրքի բովանդակությունը։ Այսինքն մեծ հաշվով գրքի նպատակը որն է, որ հայկական մշակույթին Կոմիտասին ծանոթ լինի ֆրանս ժողովուրդը։ Alors, donc elle a parlé de l'existence du livre en français et en arménien, donc en français et en arménien. Et à votre avis, quel était l'accueil du public français, par exemple, par rapport à Komitas? S'ils le connaissaient, ils ne connaissaient pas, ou ils l'ont découvert à travers votre livre? Alors, j'ai notamment beaucoup présenté ce livre dans la diaspora arménienne. Le personnage de Komitas, bien sûr, est connu, mais sa ville l'est beaucoup moins. Ինքը հարգավկան զանազան շնորհանդեսներ ունեցանք Ֆրանսիայի մեջ, զանազան քաղաքներու մեջ ասոցիաներու գոմե մանավանդ հայկական։ Բայց ինքը տեսավ, որ շատ գրանցնային Կոմիտասը երկիչ կամ կոմպոզիտոր լալով, բայց ինքը անցը լալով չէին ատճապլավ ճանաչել։ Alors ce livre a eu un prix en France de la meilleure biographie, mais justement les membres du jury ont dit en réalité ce livre est le premier que nous ayons en France qui couvre vraiment tous les aspects de la vie de Komitas. Ինքը ունեցավ մրցանակ մայիս գիրքով Ֆրանսիայի մեջ, Nouvelle d'Arménie մագազինի տարեկան բիոգրաֆի բաժնի մեջ եւ գարտացողները մանավանդ ֆրանսացիները ասին որ այս գիրքը գարտալով գրցան մոդենալ Կոմիտասի ուրիշ մեկ անգյուն է որ մշակույթի կամ մյուզիկի դուրսն է բայց իրևս իր անցն է որովհետեւ երբ որ գրեց ինքը ադորաբան անունը տրված է վեբ ոչ թե բիոգրաֆի իր միտքին մեջ մոդավ քուլխում մեջ մոդավ Կոմիտասին եւ Կոմիտասն է որ խոսում է գիրքի մեջ այսինքն բաց իրեն երևակայած կամ մտածած բաները ինքը թուղթի վրա Je vais vous donner un exemple. Très peu d'Arméniens savent que Komitas, qui était Sogomonian, jusqu'à l'âge de 11 ans, ne parlait pas l'arménien, il parlait le turc. Il comprenait l'arménien, mais il ne le parlait pas. Օրինակ, շատ մարդ զարմացավ սորբելով, որ ինքը մինչև 11 տարեկան, որ Սողոմոնյան անունի դակտենանդենը, չէր խոսեր հայերեն եւ միլակ խոսեր թուրքերեն։ Parce que l'arménien était interdit dans l'Empire ottoman. Որովհետեւ հայերենը արգելված էր Օսմանյան, այսինքն public դուրս խոսելու համար արգելված էր, ադիգա եսակրնամ բուկայերը, որ բոլորից ծնած եմ, մեծած եմ, տարիներ վերջ, 100 տարի վերջից նույն բանը չէ փոխված, այսինքն փողոց չեք գնար, բացի բաց հայերեն բացածային խոսիլ, որովհետեւ մեկը պիտի կացի զսելու, որ թուրքերեն խոսեցեք։ Très peu de gens savent que Komitas a été apprécié par les grands compositeurs de l'époque
et que Debussy, à la fin d'un concert, s'est agenouillé devant lui et lui a baisé la main en lui disant « Vous êtes un génie ». Օրինակ շատ քիչ մարդ գիտեր, որ ինքը եվրոպացի մյուզիսիաններ, ֆրանսիացի Դեբյուսիի պես օրինակ, իրենք շատ կհարգեին եւ կոնսերտը վերջ Դեբյուսին ինքը անցամբ եկած է փեմին վրա եւ ձունգի եկած է իր արջև եւ համբուրած է։ Հետաքրքիր է, չնայած բացի ինֆորմացիայից այնուամենայնիվ օտար քաղաքացու համար, հա, ոնց է ստացվել, որ այնքան տպավորվել է Կոմիտասը, որովհետև երբ հային է անդրադառնում Կոմիտասին, ինչ-որ առումով դու հասկանում ես, որովհետև ինչ-որ արմատների այդ մշակույթի կրողն է ինքը, բայց մարդ, ով չնայած բացի բարեկամական հարաբերություններից, բայց մարդ, ով կարողացել է այդքան, չգիտեմ, մոտը զգալ Կոմիտասին ու որոշել իրեն յուրովի ներկայացնել, ոնց է այդ բացահայտումը եղել նրա համար Կոմիտասի։ Քիչ առաջվան հարցումին բարձրանդալու համար ծերընկերոջ, հսավ ինչ է միտքը ասկիրքը հրադարագելու, ադիգա գյուբատկանի մեր ինստիտուտ Չոբանյան հիմնարկի կորձերու մեջ, այսինքն մենք մեր կորձերը մեկը հայկական քաղաքականությունը կամ հայ թեմքերը, մեր մեծերը ծանոթացնում են ֆրանկոֆոս երկրներու մեջ, որ մենք կհավատանք, որ հայտարարի կորձի մեջն ենք, ոչ թե միայն politik propaganda gar նույնիսկ մշակութային հատկապես մշակութային soft power-ը ասնես։ Իսկ ինչ անունների եկել առիթ ունեցել կա էլի ինչ որ գրականություն, որ պարոն Կյունի կողմից գրվել է, չգիտեմ, հայ այո, առաջին երբ որ իրեն ճանաչեցա առաջին գիրքը հրադարագեցինք հայ ժողովրդի ոգին l'Arménie âme d'un peuple, այսինքն ադիգա շատ դպավորիչ գիրք մնա եւ հիմա կարծեմ 4-րդ նոր հրադարակչությունը ելած է Ֆրանսիայի մեջ շատ բռնված է, որովհետև մենք հավատացեցանք, որ ինչպես Արշակ Չոբանյանը հրազերադենին, ֆրանսիացի մի եթե հայ ժողովրդի կամ Հայաստանի մասին խոսի ավելի դպավորիչ է, քան թե հայը ֆրանսիացի համար ավելի ինքը որովհետև ուրիշ անգույն է գրնա մոդելալ մեր կիծած երկրին կամ ուրիշ բաներ գրնա ըսկալ, որ մենք չենք հասկացած, ադիգա է մեր կորձերու մեջ կմտնա եւ շատ ուրախ ենք, որ իրեն ճանաչանք եւ ադա ասեմ, որ ինքը 3-4 տարի առաջ ընդունեց մեր ինստիտուտ Չոբանյանի բադվորլա հակահաղալան նույնադեն ինստիտուտ Չոբանյանի։ Je disais que vous aviez accepté d'être le président d'honneur de l'institut et que le fait que vous parliez de l'Arménie à travers vos livres, c'est plus important qu'un Arménien qui parle de l'Arménie. Ես կուզեմ իմանալ, ինչպես հասկացա, այս ծրագիրը հետևողական առաջ է գնում եւ բարբերաբար անդրադարձել եք եւ անդրադառնում եք։ Հաջորդիվ ինչ հայ մշակութային, չգիտեմ, անուն գուցե կամ գիրք կարող է լույս տեսնել։ Ադիգա իմ գերոջը Սամվել Գասպարյանին կորցն է, որովհետև հայկական երբ որ տեսակ կով գրված է կոլեկցիոն մնա ասիգա։ Առաջինը Լև անունը որցայմա ճանաչված գրողին վրա էր եւ adank քանիմ աս երրորդ թիվն է ինքը միտք ունի 10 հատ գիրք անել ասանք այդ կոլեկցիոնի մեջ ինքը պիտի որոշի ով որոնք են հայ ճանաչված մարդոց վրա երբ որ ինքը դեսավ ֆրանսերեն գիրքը անպատճառ ուզեց որ այս կոլեկցիոնի մեջ հայկական կոլեկցիոնի մեջ մտա Կոմիտասը արկա Ես կուզեմ իմանալ եթե կարող եմ հյուրը պատասխանել չնայած որ ոնց հասկացա բացահայտել է եւ հայ մշակույթը եւ այն անուններին, որոնք մեր համար, չգիտեմ, աշխարհին ներկայանալու անուններ են։ Բայց առհասարակ, ով է հայը մեր հյուրի համար ու նրա մշակույթը, ինչ տեղ ունի կամ ինչ բացթողում ունի հայը, հետաքրքիր է նրա կարծիքը։ Elle voudrait savoir, à part Komitas qui vous a inspiré, donc qu'est-ce que d'autres personnalités arméniennes importantes qui pourraient avoir une écho universel vis-à-vis des autres pays qui sont en dehors des Arméniens. Je vais vous dire, je pense bien sûr à Chobanian parce que Chobanian a été un acteur tout à fait fondamental dans la défense de la cause arménienne qui déjà à l'époque devait endurer de nombreuses exactions, des massacres épouvantables. Et c'est lui qui a réussi à mobiliser l'opinion française, notamment les journaux, mais aussi des ministres, des hommes politiques, pour défendre cette nation.
օրինակ ինքը գմտածի Արշակ Չոբանյանի մասին, որ ինքը այդ մարդն է, որ այսօր եթե Ֆրանսիայի մեջ ֆրանսացիները հայերը գճանչնան կամ հայերը գսիրեն, շնորհիվ Արշակ Չոբանյանի, որովհետև 20-րդ դարի սկիզբում ինքն էր, որ խոսած էր առաջին անգամ ոչ թե ցեղասպանությունը, որովհետև թրջեր եղած, բայց համիդյան չարտերեն, եւ ինքն է, որ մեծ անուններ ֆրանսացի Անատոլ Ֆրանս, Ժան Ժորես եւ այլն ինքը բերած է հայտադին։ Դրա համար ինքը գսե որ ինքը իր կորձեն զատ որ ինքը փարաստեղծ էր, ուրացե նույնադեն լոբիինգի կորձ եւ գծած է ոչ հայերը բերել հայտադի մոտ։ Դրա համար ինքը գմտած է որ մեկ եթե օրինակ դա Արշակ Չոբանյանը ատպատեց մեկներ, հարգա ուրիշներ կան։ Et vous voyez ce combat mené par Chobanian, il a toujours un écho aujourd'hui dans la situation actuelle avec les malheurs que doit endurer ce pays, l'Arménie, et bien entendu, je pense aussi à tous ces réfugiés du Haut-Karabakh. Օրինակ, գսե որ իրեն ռաց կորձ որ 100 տարի առաջվաներ այսօր դեր արցական կգա դժբախտություններ որ ունի այսօր Ղարաբաղը եւ Հայաստանը գտությունը որ այդ պայքարը պետք է շարունակվի։ Շատ լավ, քանի որ մեր հյուրը 2003-ից 2006 թվականներին եղել է Հայաստան ու Ֆրանսիայի դեսպանը, ինձ հետաքրքիր է այս 20 տարիների ընթացքում հայ-ֆրանսիական հարաբերությունները ավելի ամրապնդվել են եւ մշակութային առումով եւ ժողովուրդների մեջ, թե ամեն դեպքում 2003-ին կամ 2000-ականներին ավելի ամուր էր այդ կապը։ Alors, il dit qu'il voudrait savoir, puisque vous étiez en poste de 2003 à 2006, 2002 à 2006 en Arménie, est-ce qu'à votre avis, depuis 20 ans, les relations France-Arménie se sont encore modifiées dans le bon sens ou c'est resté identique? Qu'est-ce que vous en pensez? Côté amitié, autre coopération culturelle ou autre? Alors je pense que l'Arménie a toujours été un pays, je dirais un pays de cœur. C'est peut-être le seul d'ailleurs avec lequel nous ayons cette relation d'amitié. Je dis toujours, on parle de pays amis, mais dans le cas de l'Arménie, ça correspond vraiment à une réalité. Ինքը մտածել որ Ֆրանսիայի եւ Հայաստանի գաբերը սպեցիալ գապ ունի, այսինքն երբ որ խոսենք ընկերության, ամիթիե եւ այլն, ադիգա շատ կսվի դիպլոմասիի մեջ, բայց ինքը հավատա որ իրավես Ֆրանսիայի եւ Հայաստանի մեջ այդ գաբերը շատ ուժով են։ Et je crois que la France se préoccupe beaucoup évidemment de la situation aujourd'hui de l'Arménie et je pense que c'est un des pays qui a parlé le plus fort sur de la nécessité de préserver les intérêts de ce pays. Օրինակ հիմա կվիճակի մեջ ինքը մտածել որ Ֆրանսան ամենաբարձր ցայնը ունեցավ զանազան ֆորումներում մեջ Հայաստանի գոհ խոսելու համար առաջին երկին Ֆրանսան եղավ։ Իսկ առհասարակ մեր հյուրի շփումը Ֆրանսիայում հայ համայնքի հետ, հայ ժողովրդի հետ կապը մեծ է, թե ուղղակի նմանատիպ միջոցառումների ժամանակ է հանդիպումներ լինում։ Il demande si vos relations avec la communauté arménienne en France, c'est à travers seulement vos ouvrages ou vous avez d'autres contacts personnels? Je suis allé assez souvent à des présentations, des manifestations culturelles organisées par la diaspora, mais je dois dire que, par exemple, j'ai l'habitude d'aller en vacances à Nice et que pratiquement là-bas, tous mes amis sont arméniens. Ինքարգավ առաջին հերքին իր շնորհիվ իր քիրքերում առաջին հերքին եւ բայց նույնպես հայ ժողովուրդ հայ քաղաքույթի գոմե գազագերբված մշակութային կոնցերտ գնալ կամ ուրիշ բաներ կմասնակցի արդեն բայց նույնադեն ինքը որ երկրորդ տունը ինքը Նիս քաղաքի մեջ է Ֆրանսիայի իրեն ամբողջ ինգերներուն 190 հայ են։
Et alors, je vous donne ce détail, notre petit appartement, eh bien, presque tout est arménien aussi à l'intérieur parce que les tableaux au mur sont arméniens, les tapis au sol sont arméniens et les livres dans la bibliothèque sont arméniens. Եվ at նիսի ունեցած դունին մեջ կեդինի քորկերը հայկական են, տաբլոները հայկական են եւ գիրքերը։ Այ ես որ իմանայի, ասում եմ մի քանի օր առաջ ես այնտեղ էի, անպայման առիթը բաց չէի թողնի, որպեսզի հյուրընկալեի։ Դե ոչինչ, վերջին անգամ չես գնացել։ Շնորհակալ ենք, որ մեր հյուրն եք եւ բացի նրանից, որ մենք ուրախ ենք լուսաբանելու, մենք նաեւ հպարտ ենք, որ այնուամենայնիվ անկախ բարեկամական հարաբերություններից մարդ օտար մեկը, հա, որը ունի հայկական արմատներ, բայց ինքը կարողացել է այդքան բարձր գնահատել եւ հայկական մշակույթը եւ այն անունները, ովքեր, չգիտեմ, կարեւոր արժեք ու գործառույթ ունեն առհասարակ այն դժվար ճանապարհին հայի, որ անընդհատ անցնում է, որովհետեւ երբ մենք խոսում ենք ցեղասպանությունից, երբ մենք խոսում ենք այսօրվա ծանր իրողություններից, դու հասկանում ես, որ մենակ չես զգում քեզ, որովհետեւ կան մարդիկ, ովքեր հասկանում են այդ արժեքները, գնահատում են եւ իրենք ամեն ինչ անում են, հենց մենակ գիրք հրատարակելով, որպեսզի ավելի լայն հանրության շերտեր ճանաչեն եւ հային եւ նրա մշակույթը եւ նրա անունները։ Ես կուզեմ, որ փոխանցեք մեր խոսքը, նոր ասենք շնորհակալություն։ Ils apprécient déjà votre présence et puis et pour eux c'est très important d'avoir des amis non arméniens qui sont très liés à l'Arménie. Je voudrais juste apporter une petite précision, puisque sur la durée de mon séjour, de ma mission en Arménie, il ne faut pas se fier à Internet. Vous trouvez 2003 sur Internet. J'ai été ambassadeur en Arménie du 2 janvier 2002 jusqu'au 20 octobre 2006, c'est-à-dire après la visite de Jacques Chirac, qui était la première visite d'un chef d'État français en Arménie. Փոքր պրեսիզիոնը, որ ինտերնետի վրա գսեի հաջող սխալ գրված է, ինքը եղած է տեսփան ոչ թե 2003-ին, բայց 2 հունվար 2002-ին մինչև 20 հոկտեմբեր 2006 եւ որ Ժակ Շիրակը եկավ Հայաստան, ինքն էր իրեն ընդունել եւ ինքն է Շիրակին այդ միտք տված է, որ Հայաստան կա եւ բան վիզիտն է լմունցնելու համար մեկ խոսքը ասիգա հարգամշակույթային գործ է բեր ուրիշ գիրք կա որ կապ չուներ այսօր բայց եթե պետք է լագնագատոր մասին ասել մենք ունենք գիրք որ հայ ռազմավարական միտքը որը մեջ հարգավնույթը շատ լայն է, մեկ նախատասություն մտած է գրնամ դալ, որ քիչ մաղաղ խոսեցանք ընկերության մասին, մեջ արազեմ Գոլդա Մեիր հրյա վարչապետին մեկ խոսքը, մենք հրյաներս նախընտրեցինք, որ մեզ մը վախենան, մեզի հարկեն, քան թե մեզի սիրեն։ Ասիկա մեր ռազմավարական գործերում մեջն է, եւ այդ կճանանք առաջացնել, որ լավ են ընկերները, բայց ավելի լավ է, որ մեզ մը վախենան կամ մեզի հարկեն։ Voilà. Et de mes grandes joies durant ma mission a été de mettre sur pied l'université française en Arménie. Et j'ai été particulièrement heureux hier de retrouver à ma présentation 2 anciens étudiants de cette époque-là. Ինքն է որ հիմնած է ÜՖԱՐ ֆրանսական համալսարանը եւ երեկվան շնորհանդեսին արդեն 5 աշակերտներ եկած էին եւ իրեն շատ ուրախություն վատիգա պատճառեց։ Հիմնած որտեղ այնտեղ թե որտեղ է։ Ոստեղ ֆրանսական ÜՖԱR-ը որ կա, ÜՖԱR Դավիթ Անհախտի վրա, Université Française en Arménie, Ֆրանսիայի համալսարանը։ Ֆրանսիական համալսարանի մասին է խոսքը։ Ինքը Ֆրանսիայի համալսարանը։ Որ թվականից է գործում։ 2002, c'est à partir de 2002. Oui, mais dès mon arrivée, je me suis engagé sur la mise sur pied de cette université, mais il m'a fallu presque 2 ans pour faire accepter le statut, et puis
avoir le... Ինք եկավ չեկավ, այսինքն 2002-ին սկսյալ արած է Ատոսյանի ցերկը, բայց 2 տարի դեպեց մինչև որ իր ստատուները ստորագրվին եւ օֆիցիալ ձևով սկսի համալսարանը եւ մեր ադիգա հբարդությունը եւ մենք ինստիտուտ Ճոբանյան լարով արդեն պարտներ ենք այդ յունիվերսիտեի հետ, որովհետեւ մեր ուզածը էր որ հայ եւ դասարտները դահ աղջիկ լավ ուսում ունենան, բայց մնան վերջը Հայաստանի մեջ, ոչ թե դուրս տան, Հայաստանից արայեն եւ այսօր եթե դիպլոմ ունեցողներուն մոտավորապես 90%-ը երբ որ գելնան կմնան Հայաստանի մեջ։ Et quand je suis parti, la première promotion, puisque je suis resté 5 ans, la première promotion de l'université, les étudiants ont obtenu le premier prix, la première place au palmarès d'un grand concours européen de juristes où il y avait les 40 plus vieilles et célèbres universités d'Europe. Եվ իր հվարդությունը հատկացավ, երբ որ ինքը ճլումուծած իր միսիան 2005-ի մեծ կոնկուր մգար, որ 40 մեծ ամենամեծ ունիվերսիտետներ աշխարհային ճացված մասնակցեցան եւ ադոնց մեջը յուֆարը առաջին եղավ։ Առաջին։ Դե առհասարակ մի երբ ենք խոսում ենք կրթությունից ու մշակույթից, որը կարծում եմ միակ են ամենակարևոր շարժիչ ուժն է յուրաքանչյուր պետության համար, այդ բոլոր գործառույթներով մեջուրը ակտիվ մասնակցություն ունի եւ սա նշանակում է ոչ միայն արդեն ուղակի զուտ ընկերական բարեկամական հարաբերություններ, այլ հիմնավոր կապեր, որտեղ ոչ միայն ներդրում է արվում, այլ կարևոր մտքեր են իրագործվում, որտեղ այս սա է իրական համագործակցությունը ու բարեկամությունը, ես կարծում եմ։ Շնորհակալ ենք, որ մեջ ուրն եք, ցավոք շատ ժամանակ չունենք խոսելու, ես վստահ եմ, որ դեռ առիթ կունենանք մենք այս տաղավարում նոր մտքերի կամ ծրագրերի կամ գրքերի լուսաբանման առիթ ունենալու։ Շնորհակալություն, ձեզ հաջողություն։ Շնորհակալություն։ Սիրելի հեռուստադիտողներ, մեր եթերում այս պայն գովազդ է, որովհետև ոնց հասկացա ուշացնում ենք, այնուհետև կշարունակենք, մենք ելի ունենք հյուրեր։ Մեր հաջորդ հյուրն արդեն տաղավարում է, սիրով ներկայացնեմ նրան սիրելի հեռուստադիտող App4 Armenia բարեգործական կազմակերպության հիմնադիր նախագահ բարերար հասարակական գործիչ Դավիթ Մնացականյանն է մեր հյուրը, որը եկել է Միացյալ Նահանգներից, ու հիմա մենք հատկապես անդրադառնալու ենք App4 Armenia բարեգործական կազմակերպությանը։ Առհասարակ ես մի քիչ ինֆորմացված եմ, որովհետև գիտեմ ինչի արվում, ինչի համար եւ ինչ հետևանքներ ու հիմքեր կարող է ունենալ, բայց ես կարծում եմ այդ ամենը կարելի է խոսել պարոն Մնացականյանի հետ։ Փաստորեն այս ամեն ինչը ինձ համար է, ես քվաստում ընդհանրապես ինֆորմացված չեմ, բարև ձեզ։ Ինչպես հեռուստադիտողը կիմանա։ Շնորհակալ ենք, որ մեր հյուրն եք, պարոն Մնացականյան, անդրադառնանք App4 Armenia-ին, ինչ է եւ ինչ բարեգործական առհասարակ նպատակներ պիտի ունենա։ Ասեմ, App4 Armenia կազմակերպությունը դա բարեգործական կազմակերպություն է եւ հիմնադրվել է Կալիֆոռնիա նահանգում։ Նպատակն է հավաքագրել եւ բավականին լուրջ քայլեր իրականացնել աշխարհի հայության հավաքագրման համար, օգնել ու աջակցել մեր հայրենակիցներին, այս դեպքում Արցախի իրավիճակ, Արցախից հայաթափված եւ Հայաստան վերադարձած մեր հայրենակիցների օգնության համար, բայց մենք ունենք կարևորագույն 4 ծրագրեր, որոնց մասին կտեղեկացնեմ այսօր։ Խնդրեմ, տեսեք, որովհետև երբ մենք խոսում ենք առհասարակ այդ միասնականության ու աշխարհի հայերին համախմբելու մասին, շատերը թերահավատորեն են մոտենում, ճիշտը որ ասեմ, ես էլ։ Ինչու, որովհետև այս տարիների ընթացքում մեր այդ առհասարակ աղճատումը, իրար չսիրելը, ինչի մեջով ենք մենք անցել, մենք պիտի մի քիչ օբյեկտիվ գնահատենք ինքներս մեզ։ Որքան էլ որ մենք ամենածայրահեղ պահերին ենք դառնում միասնական, ամենածայրահեղ պահերին եւ չենք հասկանում, որ արդեն ուշացած է։ Այդ իսկ պատճառով ինձ թույլ է տալիս այդ մտքերը գալ նրան, որ կամ դա դժվար է լինելու շատ, չգիտեմ, երկար տարիների փորձ, կամ դա անհնար է լինելու։ Դուք ինչ եք կարծում, ինչ պիտի արվի, ինչ կարևոր գործառույթներ կարելի է իրականացնել, որպեսզի դա հնարավոր դառնա։ Ասեմ կարևոր դիտարկում մեր կազմակերպության որդեգրված ճանապարհային քարտեզի մեջ, ուրեմն մենք ունենք հստակ ուղղություններ, որը մենք վերցրել ենք, դա մեկը նախ եւ առաջ պետք է հավաքագրել հայ մտավորականությանը, մտավորականությունը ասելով մենք նախկինում գիտենք, որ այդ կարգավիճակը ստանում էին արվեստագետները, ուսուցիչները, ինչ որտեղ երաժիշտները, հետո քաղաքական գործիչները, մենք նոր որակում ենք մտցրել հայ մտավորականություն ասած բարի ներսում
մենք համարում ենք այն մարդիկ, որ որևէ կրթության ցենզ ունեն եւ որոշակի բարոյական աշխատանքներ են կատարել եւ ցանկանում են կատարել Հայաստանի հզորացման համար, մենք իրենց որակում ենք որպես մտավորականներ։ Մարդ որին կանանցած է իր հայրենիքով։ Երկրորդ գլխավոր ծրագիրը, որ պատմության մեջ առաջի անգամ մենք այս նախադեպը չունեցող ինիցիատիվը վերցրել ենք նախաձեռնությունը, դա նպատակն է հավաքագրել ամբողջ աշխարհի հայ մայրերին եւ ապագա մայրերին։ Մի նախաձեռնություն, որ երբևէ նման ձևաչափով չի եղել եւ նպատակն է հզորացնելու հայ մայրերին եւ դասավանդելու եւ մասնագետ մարդկանց միջոցով ճիշտ ծնողավարության հիմքերը, քանի որ այսօր եթե մենք ուզում ենք բոլորս միասնական լինենք, որը շատերի համար համախմբան լոկ բառեր են, մենք ուզում ենք աշխատանքով դա ցույց տանք եւ նպատակը ընտանիքի հզորացնում ամրացնումն է։ Երրորդ կարևորագույն ծրագիրը դա մեր Armenian Alumni-ի համաշխարհային կրթական ուսանողական կոալիցիա ծրագիրն է, որի ներսում նորից պատմության մեջ նախադեպը ունեցող բոլոր աշխարհի հայ ուսանողներին հավաքագրումն է։ Նպատակը, որ մենք հայտնաբերենք մեր հայ ուսանողներին եւ օգնենք իրենց աջակցել, զարգանալու եւ ավելի նորանոր նվաճումներին հասնելու համար։ Եվ չորրորդ կետը դա մեր հայմանուկ ծրագիրն է եւ իմիգրացիոն եւ աշխատանքային աջակցության ծրագիրը։ Այսօր Սփյուռքում էլ մենք ունենք տարատեսակ խնդիրներ եւ կարեւորում ենք, որ հայ համայնքի հզորացման, հայրենիքի հզորացման նորանոր փառավոր հաղթանակների հասնելու համար անհրաժեշտ է, որ Սփյուռք Հայաստան եւ մեր արցախցիները, որ ներկա պահին գտնվում են Հայաստանի Հանրապետության տարածքում, բոլորը լինեն միասնական եւ որի համար մենք ունենք ծրագրեր։ Շատ լավ, մեծ հաշվով, այսինքն եթե 4 ծրագրերը միացնենք իրար, ամբողջ աշխարհի հայությանն ենք մենք միավորում, սկսած հայրերից, մայրերից, երեխաներից։ Իրականում հիմա նայեք, խնդիրը այստեղ է, իրականում համաշխարհային բոլոր պոլիտոլոգները կլինի, գիտնականները կլինի, իրանք խոսում են, ասում են, եթե հայ ազգը համախմբվեց, ամբողջ աշխարհի մասշտաբով համախմբվեց եւ գիտության ոլորտում եւ կրթության ոլորտում եւ ռազմական ոլորտում իրականում իրենց դեմը առնել չի լինի, լավ իմաստով սրա։ Ինչն է պատճառը, որ մենք չենք կարողանում համախմբվել եւ ինչն է պատճառը, որ մենք ուզում ենք ընտանիքներում ընտանիքի մոդելը փոխել։ Վերջը որպես վերջին սոցիալական միավոր գոնե Հայաստանում, գոնե հայ ընտանիքներում ընտանիքի մոդելը մինչև հիմա պահպանվել է, որը որ այլազգիների մոտ այդքան էլ չի պահպանվում։ Հիմա ուզում եմ հասկանամ, ինչն է պատճառը, որ դա փլուզվում է եւ ինչն է պատճառը, որ մենք չենք կարողանում միասնական լինել, դուք որպես մարդ, որը որ ապրում եւ արարում է Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Նախ շնորհակալություն հարցի համար, ասեմ, որ հայերը, ովքեր ապրում են Հայաստանի Հանրապետության տարածքից դուրս, մենք ավելի շատ ունենք հայապապանության խնդիրը, այն առումով, որ գոյությունի ասիմիլյացիան, գոյությունի ադապտացիոնն ու ինտեգրումը դեպի տվյալ պետություն, որտեղ որ հասարակությունը, հայ հասարակությունը ապրում է, եւ հայ մշակույթի հետ ասոցացվող եւ առնչվող ծրագրերը այդքան էլ բավականին շատ չեն եւ եթե անգամ որ կան, իրենք սահմանափակ են։ Մենք ունենք ընդամենը 2-ից 4 տարբեր տեսակի հայ մշակութային ոնց որ խմբակներ, ծրագրեր, որ իրականացվում են, ասենք Սփյուռքում։ Դա պարն է, դա երաժշտությունն է, բայց կարծում եմ, որ հայ մշակույթի լուսաբանում եւ տեղեկացնում հայ ընտանիքներում դա կարեւոր է, արժեվորում ենք սա։ Երկրորդ պահը, որ բարբերաբար այսօր հայերը sense ծավալված ամբողջ աշխարհի մեջ հավաքագրման աշխատանքները այդքան չի ստացվում բոլորի մոտ։ Գոյություն ունի մի հատ խնդիր, որ մեր հայ բնակչության մեջ, հայ հասարակության մեջ ստեղծված է այս համակարգը։ Պատկանում ես կուսակցությանը, ստանում ես աջակցություն։ Պատկանում ես այսինչ խմբավորմանը, ստանում ես աջակցություն։ Եվ կարծում եմ սա ժամանակն է, որպեսզի նմանատիպ դրոշները վայր դրվեն, որովհետև մեր Հայաստանի Հանրապետությունը եւ Արցախի հիմնահարցը եւ Սփյուռքի հարցը բավականին լուրջ փակուղի է մտել այսօր։ Պարակտման տարբերակները, որոնք որ շատ կազմակերպություններ փորձում են ստեղծել, դա իրականություն դարձավ ինչ որտեղ։ Եվ նպատակն է, որպեսզի Սփյուռքի հայ մնալը եւ հայ հոգի կերտված եւ հայ դիմակից ունենալը լինի առաջնային խնդիր։ Դրա համար անհրաժեշտ է, որպեսզի Հայաստանի եւ Սփյուռքի մեր հայրենակիցները համախմբան մեկ միջոցով, համակառավարման մեկ ծրագրով հանդես գան աշխարհին եւ լուսաբանելու մեր գիտական նվաճումները,
աջակցելու մեր ուսանողներին, երիտասարդ սերնդին, ինչպես նաև Հայաստանի Հանրապետությունում գտնվող առկա խնդիրների լուծման համար ստեղծեն առավելագույնս լավ մեխանիզմներ։ Գաղափար կա, գլխավոր գերագույն գաղափար կա, Այո։ որ պետք է մենք մարդկանց հրամցնենք։ Ասեմ, գաղափարը սա է, պետք է ժամանակն է արդեն եւ ինչ որտեղ գուցե շատերը կհամակերպեն ասելով որ մենք ուշացել ենք, ուրեմն աշխարհում մենք ունենք բավականաչափ կարևորագույն տեխնոլոգիաներ, որի կիրառումը Հայաստանի Հանրապետության հայ հավաքագրման, հայազարգացման համար այդքանը չի կիրառվել նախկինում։ Եվ մեր նպատակն է, որպեսզի մենք օգտագործենք բոլոր տեխնոլոգիաները, որպեսզի կարողանանք ճշգրիտ ձևով աջակցենք մեր Հայաստանի Հանրապետության ու արցախցիներին, ինչպես նաև Սփյուռքի բնակչությանը։ Ինչ է պետք, որպեսզի App for Armenia ծրագիրը սկսի իրագործվել շատ արագ, որովհետև դե ժամ շուտ, եթե մենք խոսում ենք այս տեսակ գաղափարների մասին, պետք է այն իրականանա։ Ինչ է պետք, ինչից սկսել եւ ինչ անել։ Նախ եւ առաջ կարևորում եմ այս պահին հնարավորինս շատ որպեսի այն անհատները, ովքեր իրենց համարում են հայրենասեր անհատներ եւ գուցե չէ, ինչու՞ չէ նաեւ կազմակերպությունները, մարդիկ, որ հայրենիքի հանդեպ անտարբեր չեն այս ցավագն իրավիճակը, որ մենք հիմա առնչվում ենք, առերեսվում ենք, միանան մեր կազմակերպություն, հետևեն մեր կազմակերպության ծրագրերին, մեր կայքը շատ շուտով արդեն կլինի հանրության հասանելի եւ մեր ծրագրերի մասին, գալիք ծրագրերի մասին կտեղեկացնենք, ասեմ, որ հայ մայրեր ծրագրի ներսում ունենք բավական լուրջ եւ կասե նաեւ դարի գաղափարը, որի մասին մոտ 1 ամսվա ընթացքում մենք կտեղեկացնենք հանրությանը։ Ես կարծում եմ, որ յուրաքանչյուր ընտանիք շատ է սիրելու այս գաղափարը։ Հիմա չբացեմ ճակերտները, բայց 1 ամսից կտեղեկացնենք դες։ Սա դարի Ինչ մեթոդով է ինֆորմացիան լինելու։ Գալու մեր տաղավար։ Սիրով, մենք հրապարակենք Ամերիկայի Միացյալ Նահանգներից, կլինեն հատվածներ, որը կնկարվի նաև Երևանում, կտեղեկացնենք այս ծրագրի մասին եւ կարևորագույն կետը, որ այս պահին անհրաժեշտ է, որպեսզի բոլոր մեր հայրենակիցները, հայ ուսանողները աշխարհի բոլոր անկյուններից արձագանքեն այս նախաձեռնությանը, ինչպես նաև հայրենասերներ, ովքեր անհանգստացած են եւ սիրում են հայրենիք անցաման։ Մենք նախապես պետք է ասեմ, որ ոչ մի կուսակցությանը չենք հարում, մեր խմբի մեջ բոլորը հայրենիք սիրող ազգի նվիրալներ են, տարբեր տեղերից, տարբեր պետություններից նաև կարող եմ ասել, եւ ունենք բավականաչափ կամավորներ, եւ իմ այս այցի նպատակով նաև համալրելու մեր կամավորների բանակել ավելի զորացնելն է, որպեսզի ծառայենք մեր Հայաստանի Հանրապետության զորացմանը։ Իսկ եթե օրինակ ասենք մեր հայրենակիցներից մեկը որևիցե մի կուսակցության անդամ է, բայց ուզում է ձեզ հետ համագործակցի, սա խնդիր է, թե չէ։ Բացարձակ խնդիր չէ, ասեմ, որ մենք ոչ մի տեսակի խտրականություն չենք դնում անհատի որոշումների համար, հա, ժամանակն է, որպեսզի կուսակցական պատկանելիության այդ սահմանափակումները դուրս գան մեր թե լեքսիկոնից եւ թե մեր հայրենիքի համար իրականացվող ծրագրերից։ Ժամանակն է, որպեսզի մենք չդասենք մարդուն կամ որակում չտանք, եթե ենք որևէ կուսակցության անդամ են։ Այ օրինակը բերեմ, երբ որ մենք Լաչինի ճանապարհը երբ որ փակվեց, ես հացադուլ արեցի Ադրբեջանի կոնսուլետի դիմաց Կալիֆոռնիա նահանգում, Լոս Անջելեսում, որը հետագայում վերանվանվեց Արցախի հրապարակ։ Ուրեմն ասեմ, մեր խմբի մեջ կային մարդիկ, ովքեր հարում են տարբեր կուսակցական խմբավորումներին, բայց բոլորից միավորել էր հայամիասնությունը։ Մեր առաջ խնդիրը դրած հայապահպանությունը եւ հայոց հարցը բարձրաձայնելու բոլոր լծակներով եւ պետք է նաեւ նշեմ, որ մոտ ապագայում ես ստեղծելու եմ նոր լոբիստական կազմակերպություն, որը հիմնովին տարբեր լինելու գործող ներկա հայկական լոբիստական կազմակերպություններից, լինելու առավել սկզբունքային, լինելու առավել ծրագրային առումով եւ բավականաչափ նոր ծրագրեր ենք մենք առաջ քաշելու ներկայացնելու կոնգրեսին, Ամերիկայի պալատին։ Պարոն Մնացականյան, ինչքան ժամանակ է որ չէիք եղել Հայաստանում։ 2 տարի։ 2 տարի։ Այ հիմա երբ էստեղ եք, ես վստահ եմ, որ արդյոք ունեցել, չգիտեմ, ընկերների հետ հանդիպելու, քննարկելու կամ հանրության տրամադրվածությունը տեսնելու։ Այն ծրագիրը ու գաղափարը, որ ունեք, այդ մասշտաբները, հիմա լինելով հայրենիքում, ինչ որ բան ավելացավ, պակասեց, ոգևորվեցիք, թե ճիշտ հակառակը հասկանում եք, որ ավելի է դժվարանալու գործը, ինչ է տալիս ձեզ Հայաստանը էներգետիկ առումով։ Ասեմ, շատ կարևոր այց էր, ցավոք սրտի ավելի տրտմած է իրավիճակից, քանի որ իմ հայրենիքից մի մասի ազգաբնակչությունը տեղափոխվեց Հայաստան, տեղահանվեց եկավ Հայաստան,
մեր նպատակն էր գալ այս պահին Հայաստան եւ հասկանալ Արցախցու պահանջները, ինչը Արցախցի մեր հայրենակիցները ինչ են իրենք ցանկանում եւ ինչ պայմաններով կուզեն շարունակել իրենց կյանքը։ Ես հասկանում եմ, որ գուցե շուտով կձևավորվի վտարանդի կառավարություն ոնց որ կառույցը ներկայացնելու արցախցիներին, մեր հայրենակիցներին, այցելելով Հայաստան ես կարող եմ այսպես ասել, որ ցուցակագրվեցին էլ առավել շատ խնդիրներ, որոնք նկատելի չեն, երբ որ մենք ապրում ենք Ամերիկայի Միացյալ Նահանգներում եւ ինչու՞ չէ լուրերը այդքան չէր ասում նաեւ այդ խնդիրների մասին։ Եվ այս այցի շրջանակներում ես եւ իմ հետ բավականին պատկառելի գիտելիք ունեցող անհատներ մենք հավաքագրում ենք Հայաստանի հետ կապված մեր այն խնդիրները, որոնք տեսանելի են, եւ այս խնդիրներով հանդերձ ես երբ գնացի հետ Ամերիկա ներկայացնելու մայ համայնքին, որպեսզի նորովի այս խնդիրներին մենք լուծման ճանապարհներ եւ տարբերակներ եւ մեր լուծման առաջարկություններ անել, որպեսզի մենք բոլորս միասին օգնենք այդ խնդիրները լուծելու։ Երկրորդ հարցով էներգետիկ դաշտը ասեմ, որ այս պայն նկատել է շատ ավելի մռայլ հոգեվիճակ, քանի որ հասկանալի է տվյալ պայն մեր կարգավիճակը ինչումն է կայանում, բայց կարծում եմ, որ պետք է առաջ նայել, պետք է դրական լիցքերով լծվել եւ փորձել այս իրավիճակից բոլորս միասին դուրս գալ։ Պարոն Նացականյան, այ ասում եք հայ համանքին ներկայացնեմ այն խնդիրները, որոնք իմ աչքով տեսա զգացի։ Այդ ասում եք նաև ինֆորմացիան է պակաս, այնուամենայնիվ չեն պատկերացնում ռեալ ինչ է կատարվում, որովհետև ես էլի այն ընկերների հետ, որոնց հետ առիթ եմ ունենում խոսելու հեռախոսով, երբ լարված իրավիճակներում զանգում են, հարցնեն ինչ է կատարվում, այնուամենայնիվ ինչքան էլ ներկայացնում, ես հասկանում իրենք մասշտաբները չեն պատկերացնում։ Նախ դու չես ուզում այդ մասշտաբներով խոսել, երկրորդը ինֆորմացիան այնտեղ չկա։ Հայ համայնքը չգիտեմ, մասնատված է, այնուամենայնիվ նրանք, ովքեր այլևս չեն ուզում վերադառնալ հայրենիք կամ չեն էլ պլանավորում, որովհետև արդեն փորձում են երեխաներով հանդերձ ինտեգրվել, իրենք ունեն հայրենիքի հանդեպ պատասխանատվության զգացողություն, թե դե ինչ կարող են անել հոգեվիճակով ապրում են։ Ասեմ, շատ կարևոր հարց եք բարձրացնում, Սփյուռքում ապրող մեր հայրենակիցների համար այս պատերազմական 44 օրյա իրավիճակից սկսած շատ մեծ տարաձայնություն եւ հիասթափություն կա կապված դրամական նվիրատվությունները, որ արել են Հայաստանի Հանրապետության համար եւ իրանց ոչ արդյունավետ ծախսելու համար կա այս տարաձայնությունը բավականաչափ շատ։ Մենք այսպես ասած լուրերը շատ միշտ ոնց որ շատ հակիրճ են ներկայացնում, ամբողջական վիճակագրական տվյալները մենք չենք մեզ հասանելի չի այնտեղ լուրերում տեղեկացնում են, բայց անկեղծ ասած ճիշտն է, որ հայերը Սփյուռքում այն կառույցները գուցե նաև որ պարբերաբար Սփյուռքում հանդես են գալիս հայանպաստ ծրագրերով, աշխատանքներ կատարելով, ինչ որտեղ օրասական եւ պահանջվելիք պետք է լինի եւ Սփյուռքի թե անհատների եւ թե կազմակերպությունների կողմից, որպեսզի հաշվետվություն ներկայացվի, այսինքն պետք է որ Սփյուռքի ներկայացուցիչներն լինեն կան Հայաստան որպեսզի մենակ Սփյուռքին չտեղեկացնեն իրավիճակի մասին են Սփյուռքում, այլ նաև կան Հայաստան շրջան մարզերում, որ ես եմ իմանում նույն քայլերը եւ տեղեկացնեն հանրության ինչ է կատարվում։ Մենք այո սահմանափակված ենք ինֆորմացիայով, այնտեղ այս տեղեկատվական տեխնոլոգիա դարում այո սահմանափակված ենք։ Որ մարզերում եք առիթ ունեցել լինել արդեն։ Ես եղել եմ Գեղարքունիքում, եղել եմ Գերասխում, ծրագրավորում ենք արդեն Սյունիք այցելել մի քանի տեսնանքներ։ Խումբը մեծ է, թե Խումբը մեծ է եւ հանդիպումներ ենք ունեցել, ասեմ, բավականաչափ մոտ 220 արցախցիների հետ անհատապես խոսել եմ։ Ցավոք սրտի ես ծրագրավորել էի անգամ նկարահանել իրենց հարցազրույցները, բայց գտնում եմ, որ շատ ընտանիքներին անգամ պետք է չէ հարցնել, կարելի է դες նկարահանել թե չէ, որտեվ ազգը գտնում եմ բավական ծանր հուզական հոգեբանական իրավիճակում եւ ես գտնում եմ այս բան մեծ աջակցություն պետք է նաեւ ցույց տանք հոգեբանական ծառայություն մեր հայրենակիցների հանդեպ եւ այո մենք շարունակելու ենք մեր այցելությունները ունենք նաեւ այս անգամ որոշակի օգնություն որ տրամադրել ենք արցախցի մեր բնակիչներին հայրենակիցներին Քանի որ ժամանակը բավականին սուղ է շատ արագ ես հարցին պատասխանենք պետություն Սփյուռք կապը ինչ մակարդակի վրա է Այս հարցին բարբերաբար տալիս են, ասեմ, պետք է ավելի բարելավել, պետք է ավելի բարելավի եւ այս պահին ունենալով Սփյուռքի հանձնակատար մենք չենք գտնում, որ
աշխատանքները կատարվում են ճշտորեն եւ եւս մի դիտարկում անեմ ժամանակն է որպեսի Սփյուռքից ունենանք ել ավելի կոմպետենտ մարդ, որպեսզի կարողանա ծրագիր իրականացնել եւ ունենա Սփյուռքի հանրության վստահությունը նաեւ ներկայացնել այս աշխատանքները։ Բայց ես մի հարցնել տամ, քանի որ մենք բացահայտում ենք նաև շատ տարբեր մարդկանց, էլի հայերը, ովքեր չեն ապրում Հայաստանում, բայց եկել են այսօր տարբեր գործունեություն մատուցելու, չգիտեմ, հոգեբանական, բժշկական, որովհետև դրանց մեջ ամենատարբեր մասնագիտության մարդիկ կան։ Հետևաբար, քանի որ մենք խոսում ենք App for Armenia-ի մասին, այսինքն այդ մարդիկ, եթե ցանկանան, եթե տեղեկանան, քանի որ նույն բանի մասին ենք խոսում եւ նույն գաղափարի կարող են միանալ, հա, չգիտեմ, այս մտքին ու միասին, ոչ թե ցակուցրիվ մեկը գա ինչ-որ բան անի եւ այնուամենայնիվ իր արածի ծավալը չերևա, որովհետեւ ի վերջո ամեն մեկը մի փոքրիկ գործունեություն իր ծանոթների միջոցով փորձում է իրականացնել, հիմա սենց միանալով, չգիտեմ, այդ միասնականությունը ի վերջո ձևավորվի մեր մոտ, միանալով կարող են ավելի մեծ թափով աջակցություն ունենալ Հայաստանի համար, իսկ դա հնարավոր է ձեզ հետ կապվել։ Այո, հենց մեր կայքի որդեգրված քաղաքականությունը կայանում է նրանում, որպեսզի ամբողջ Սփյուռքը, քանի որ 44-րդ պատերազմի ժամանակ ես ինքս ուղարկել եմ բավականաչափ օգնություն Հայաստանի Հանրապետության եւ արցախցիներին եւ ասեմ, որ այդ խնդիրը կար։ Շատ օգնություններ ուրեմն եկավ Հայաստան, ինչ որտեղ պահվեցին պահեսներում, որոշ ապրանքներ մարդիկ գումարներ ծախսեցին, բերեցին ստեղ, բայց չհասավ նպատակին, հա։ Հիմա կարիք կա եւ սա վաղուց պետք է ունենայինք մենք համակառավարման մեկ համակարգ, որը կկոորդինացնի Սփյուռք Հայաստան օգնության ամբողջ ծրագիրը եւ կլինի թափանցիկ, որպեսզի Սփյուռքը հետայսու լինի ել ավելի պահանջատիրական եւ ստանա հաշվետվություն իր ամբողջ արված աշխատանքի համար։ Մեր կազմակերպությունը գրանցված է Ամերիկայում, ինքը բարեգործական ստատուս ունի, ամեն ինչը լինելու է թափանցիկ եւ հանրության համար, որպեսզի մենք կարողանանք այս ծրագիրը իրականացնել առավել թափանցիկ կերպով, որպեսզի նորից Սփյուռքը նորից վերամտածի, այսպես ասած, Հայաստանի օգնության համար ինչ ձևաչափով այդ օգնությունը կատարելու։ Այսինքն այդ հիասթափությունից պիտի դուրս գա եւ հասկանա, որ այն ինչ եղել է չի եղել հաստատ հայի կամ քաղաքացու պատճառով, դա եղել է մի քիչ ավելի բարձր ատյանների պատճառով, այսինքն անհատը քաղաքացին մեղավոր չէ, որ ճիշտ չի համակարգվել կամ ինչ-որ բան սխալ է գնացել։ Շնորհակալ ենք պարոն Մնացականյան, որ մեր հյուրն էիք, բայց քանի որ խոսեցիք, որ մեկ ամսից լավ հետաքրքիր նորություններ են լինելու, ես չգիտեմ դրանք կլինեն նահանգներում, թե արդ կունենաք նաև այդ առումով լինել հայրենիքում, բայց անգամ ինչ-որ տեսագրված տարբերակով մենք ուրախ կլինենք լուսաբանելու Հայաստանում, որ այնտեղ հայ համայնքը, չգիտեմ, ակտիվ միավորվել է ինչ-որ գործունեություն է ծավալում իշա Հայաստանին։ Շնորհակալություն։ Սիրով։ Սիրելի հեռուստադիտողներ, ինչպես տեսնում եք, մենք չնայած որ ամեն անգամ խոսում ենք ամենատարբեր մշակութային կրթական ծրագրերից, բայց տեսնում ենք ամեն անգամ ճանաչելով այս տաղավարում տարբեր մարդկանց, ովքեր ամեն բան անում են, ինչ որ մտքեր իրականացնելու, որպեսզի ամբողջ աշխարհի հայությունը կարողանա նորից միասնական լինել, որովհետև այնպիսի անուններ, այնպիսի մտքեր կարող են գեներացվել իշա Հայաստանի, որ մենք չեմ ասի հիմա չենք պատկերացնում, վստահ եմ, որ պատկերացնում ենք, որովհետև մենք գիտենք, թե ինչ տիտաններ ամենատարբեր ոլորտներում ծնել ենք, ունեցել ենք եւ դեռ շարունակելու ենք ունենալ։ Դե որ խոսեցինք արձաններից, Անուշիկ, քո ամենասիրելի արձանը Երևան քաղաքում։ Օ, երբեք չէի մտածել։ Ունես 5 վայրկյան ժամանակ։ Դե սիրելի արձան, այդպեսի չունեմ, սիրելի արձան։ Բայց լավ հարց էր։ Դե մի հարցան ասա։ Դե չեմ ուզում ուղղակի պատասխանել որևէ արձանի մասին, որովհետև սիրելի արձան չկա իմ համար։ Ես արձանը շատ եմ։ Ամենահետաքրքիր լուծումներով լավ։ Լուծումներով չէ, բայց ես հիշում եմ իմ նախորդ հաղորդումների մեկի ժամանակ, երբ մենք խոսում էինք Սասունցի Դավթի արձանի մասին, նրա ստեղծման ոնց էր այն ժամանակ արգելվել, հա, այդ միտքը չնայած հետո ավելի մեծ մասշտաբով է կառուցվել, բայց հետաքրքիր է, որ Քոչարը կալանավորված դե չգիտի ոնց անի, ոնց ստեղծագործի, չգիտեմ, էլի դե սաղ արգելում են իրեն, ուրեմն գտնում է կատու, կտրում է նրա պոչը, սարքում է վրձին, հետո տնից խնդրում է սավան, այդ սավանի վրա սկսում է ստեղծագործել, այսինքն մարդ, որ ուզում է ստեղծագործել,
ինքը Ելքը գտնում է։ ելքը գտնում է ու հետաքրքիր է երբ լինում է հա այդ նախագծի առաջարկը եւ դա իհարկե արգելվում է, հետո դե քաղաքական թողուբոհերով պայմանավորված, հետաքրքիր է որ երբ խոսում էին իմ հյուրերը արձանի ստեղծման մասին, չնայած մենք ավելի շատ հա անդրադառնալու ենք Քոչարին, ասում է երբ հաջորդիվ ավելի մոնումենտալ տարբերակը ներկայացվեց եւ դա իրագործվեց, մենք հասկացանք, որ չկա չարիք առանց բարիքին է, որ լավ է որ չեղավ, որովհետեւ եղավ ավելի մոնումենտալ տարբերակը, որովհետեւ արձանը ոչ թե սիրելի, այլ ինքը իր պատմությունը ինչի համար է ստեղծվել, որովհետեւ ի վերջո մենք անընդհատ երբ խոսում ենք հերոսի կերպարի խեղաթյուրման մասին եւ այլն, մի ժամանակ Սասունցի Դավթի արձանը եւ ժամադրության վայր էր շատերի համար, այսինքն ինքը տեղ էր, որտեղ, չգիտեմ, բոլորը գիտեն եւ բոլորի համար դա սիրելի վայր էր, որովհետեւ նաեւ կերպարն էր այդպեսին, այդ էպոսի կարեւորության ընկալման գիտակցումը, որ կար։ Հիմա, երբ մենք խոսում ենք, շատերը էպոսին շատ այդպես չգիտեմ, ինչ որ մատերի արանքով են նայում, բայց ասեմ, որ էպոսը տալիս է բոլոր հարցերի պատասխանները ուղղակի մեր նկարագիրը, առասարակ մեր տեսակը ու տես, որ ֆիլմն էլ հա հայտնի, որ վազում է Դավթի հետևից, ինքը անդադ տեսնում է գալիս է։ Ֆիլմն էլ հենց նրա ֆիլմը նայում ես, հասկանում ես, որ երեխան եւ երեխայի ընկալումը հերոսի ու տղամարդու ձևավորման Դավիթն է ասում։ Դլդոն չի, էլի Դավիթն։ Այո, դլդոն չի։ Ու հիմա ես հենց այդ եմ ուզում, որ այսինքն այդ վերարժևորվի։ Արձանը սիրելի չի կարող լինել, որովհետև նրա, չգիտեմ, ինչ որ ընդհանուր տեսքն է քեզ դուր գալիս կամ հեղինակին դու գիտես, որովհետև այսօր գոնե թե ինչ լավ է, որ մենք ունենք արձաններ, որոնց հեղինակները ապրում են մեր կողքին, բայց այդ խորհրդանիշն է, այսինքն ինչ հիմքեր ունի, ինքը ոնց կառուցվեց, սա է ինձ համար դառնում ավելի կարևոր։ Ինձ համար նաև մի կարևոր ֆակտոր կա, ես էլ ասեմ, անցնենք առաջ, օրինակ Սասունցի Դավթի արձանը, երբ որ վերևից նայում ես, այդ կայարանի այդ ամբողջ հրաշալի կառույցը եւ արձանը, որը որ աչքի համար տենց 3D պատկերի էֆեկտ է տալիս, այսինքն կայարանը հետևում ավելի հեռանում է, արձանը ավելի մոտենում է, այսինքն շատ կարևոր է թե արձանը որտեղ է տեղադրված եւ այդ տեղանքում ինչ կառույցներ կան, սա շատ կարևոր ֆակտոր է։ Այսինքն ով գալիս էր նախ առաջին հերթին տեսնում էր Սասունցի Դավթին, հա, մարզից կգայիր, դրսից կգայիր, այսինքն օտարերկրացու համարել էր դա այնպիսի մի հարթակ, որտեղ ինքը առաջինը կտեսնի եւ կհետաքրքրվի ով է, հա, ինչ արձան է։ Սիրելի հեռուստադիտողներ, մենք իհարկե էլի թեմաներ ունեինք, որոնց չհասցրեցինք անդրադառնալ, որովհետև այնուամենայնիվ հյուրեր, որոնք կարևոր գործառույթ են իրականացնում եւ մենք տեսնում ենք ինչ մեծ թափով մեր շուրջ անընդհատ մշակութային ու կրթական ու առհասարակ միասնականության ծրագրեր են փորձում իրականացնել։ Դա աստված, որ այդ ամենը մի թափով իրականանա եւ մենք միանգամից ուժ գտնենք նորից վերամիավորվելու։ Մեր առավոտը այսպեսին էր այսօր, մենք կհանդիպենք էլի վաղը նույն ժամին, ցտեսություն։ Օրվա լավ շարունակություն բոլորիս, կհանդիպենք առավոտյան։